tanım hayka, amen mi artsını mek padasan. Ayrıca kınarken kayın amene inş tere unetsav. Գործարք, իրականում սա ոչ թե պատերազմ էր, այլ սա գործարք էր, բայց հայերը սա դիտարկում են այլ գործարք, բայց իրականում մի այլ գործարք է։ Ես երկար սպասեցի, որ որևէ մեկը կասի, կարտահայտվի, բայց նաև որ Լավրովը և Շայգոն էին եկել, և շատ տեղին սրա առաջի ֆիլմը կազմեցի դրա համար, Վերջնական այս ֆիլմով արդեն իրականում, եթե Հայաստանում հայկա հասկանաք, թե ինչ է կատարվել և ինչ է կատարվում, ինչ է կատարվելու։ Ինչպես մենք գիտենք, 93-94 թվականների պատերազմի ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ ադրբեջանցիք փախել էին Նախիջևանից, Աշոտ Մանուչարյանին հրամայում է գնալ և Մեղրիում ադրբեջանցի, ովքեր մնացել էին, որպիսի գնացքներով գնային Ադրբեջան, ճանապարհը բացվեր, որպիսի այդ գնացքների ռելսերը և ակները իրարից զոդեին, սվարկանեին, որպիսի ադրբեջանցիք մնային Նախիջևան։ Եվ որից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը գնում է Իրան ստորագրելու Մեղրին փոխարինելով Շուշիով, բայց կոմանդոսը արդեն վերցրել էր, դժգո այնտեղից հետ է գալիս և միևնույն ժամանակ կոմանդոսին գործից հեռացնում, ինչպես Աննա Հակոբյանը Մոսոյին էր հեռացնում։ Այդ նույնը կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, և բոլորդ գիտեք Լևոն Տեր-Պետրոսյանն ով է, ազգությամբ թուրք, քանի որ մոր սիրեկանը թուրք խանութպան է եղել, նրա հայրը Պոզավոր, դրա համար սա ծնվել է այդ թուրքից, միևնույն ժամանակ կինը ջհուդ, Մասադի անդամ, ինքը կագեբեի գործակալ, միևնույն ժամանակ Ստամբուլի արևելյան մասոնական խմբի անդամ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով, այս երկու սրիկաների նույնպես գիտեք ազգությամբ թուրք, որոնք Բաքվի կագեբեի լավսաներից են, Աննա Հակոբյան ջհուդ, որին պատրաստել էր այս քոչվոր ընտանիքի բոշային պատրաստել էր Լևոն Տեր-Պետրոսյանի կինը, որպիսի մի աննասունի, ինչպիսին Նիկոլն է ամուսնանա, որպիսի վերջնական ֆազում արդեն Աննա Հակոբյանը տա այն, ինչ այժմ կցուցադրեմ և կասեմ, որ հիմնականում գործարքը հենց դրան է վերաբերվում, և դրա համար Նիկոլայ Պեշկեն, խմելով իր հոգեմետ դեղերը, ինչ հրահանգ ստանում է, նայլ խոսում կամ նայլ կատարում է, իսկ մնացածը, ովքեր ենթակային Նիկոլին կատարում են, այդ ոչ հայեցի հրամանները։ Միևնույն ժամանակ այստեղ գործարկում են նաև Արցախի կլող գործոց Արայիկ Հարությունյանը, իսկ մյուս կողմից ովքեր են մասնակցում։ Այս հրահանգը իջել է Անգլիայի տագուհուց նախորոք դեր նրա պապերի ժամանակ 15 թվականին արդեն կազմակերպած, որ առաջինը պետք է Ադրբեջան կոչվածը ստեղծվի, տրվել է Լենին Ստալինին հրահանգ, և այնտեղ և Նախիջևան և Արցախը մտնի նրա մեջ, իբր Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ վերջում ճանաչեց Հայաստանը, այն մեծ Հայաստանը, քուր Արաքսյան, Աժեմյան տարածությունը, Ղարս և այլն, հայերը ոգևորվեցին, բայց հայերը իրականում ստացան այդ կնոջ գլխով բարակ վիզը։ Եվ այդ ծրագրի ժամանակ արդեն մտածված էր այսօրվա համար, որը այժմ կաս։ Եվ Անգլիան միայն հրահանգ է տվել Էրդողանին, դրա համար Էրդողանը հայհոյում է և Ֆրանսիային, և Ամերիկայի Միացյալ Նահանգներին, և տեր է կանգնում Ուկրաինային Ռուսաստանից խլելու Ղարիմը, հետագայում Ուկրաինայի պրեզիդենտին ասում է, որ դա մերն է, մենք պետք է վերցնենք, այս
ամենը խոսում է, որ այստեղ ոչ թե կատարվում է պոլիտիկա, այլ այստեղ քաղաքականություն, այլ այստեղ ստացել է նրա անգներ, պետք է իրենց կապիկություններն անեն ամեն մեկ. Եվ նույն այստեղ Վլադիմիր Պուտինը նաև խոսում է, որ հենց Արցախյան այս պատերազմի առաջի օրերին եւ ժուրնալիստների հետ հանդիպում էր, ինքը էկրանով էր հանդիպում նրանց հետ, հեռահար, եւ ասաց, որ Թուրքիա եւ Ադրբեջանը մեր լավ գործընկերներն են։ Եվ դեմքի արտահայտությունից երևում էր, որ Հայաստանին այստեղ պաս են տալու։ Արդեն ամեն ինչ պարզ էր, ինչպես է դա կատարվել։ Եվ Հայաստանում Լևոն, Ռոբերտ, Սերժ, Աննա Հակոբյան, Արայիկ Հարությունյան, սրանց բոլորի կազմակերպածով միայն 10-20 տարեկան տղաները առանց հրամանատարության ոչնչանում էին, իսկ կանոնավոր զորքերին պահում, որպեսի իրականում մեր տարածաշրջանում, Արցախում անհնարին է լեռներում կարողանային թուրքերը մեզ հաղթել։ Եվ այդպես պետք է Հայաստանը, Արցախը պարտվեր։ Միևնույն ժամանակ ոչ մի նորմալ զենք չէր գնվել, միգուցե այժմ Նիկոլեև այս երեքը կասեն, որ Պուտինը չէր տալիս, այլ երկրներից գնեիք։ Եվ Լավրովը գոհ գնաց այսօր Շայգուի հետ Հայաստանից, եւ այստեղ հարցը ի՞նչն էր։ Ընդհանրապես այստեղ Արցախի արդ չկարել, Արցախ այսպես թե այնպես մի գրչի հարվածով, քանի որ Ադրբեջանի տարածությունն է, պետք է լինի Ադրբեջանին։ Ըստ համաշխարհային օրենքների և բոլորին պետք է ստիպեին քվեարկել դրա օգտին, մեծամասնությունը քվեարկելու էր։ Այդ օգտին 5 հիմնական անդամներից բոլորը համաձայնվելու էին, Ռուսաստանը նույնպես, Ֆրանսիան նույնպես, Չինաստանը նույնպես, ԱՄՆ, Անգլիան են այնտեղ, և այդպիսով այդ հարցը փակվելու էր։ Բայց այստեղ հարցը որն է, եթե Թուրքիան երկրորդ անգամ հարձակվում է Հայաստանի վրա 100 տարի հետո, նորից ցեղասպանություն, աշխարհը արդեն այլ ձևով կդիտարկեր այս ամենը, դրա համար մեղրին պետք է տրվի որպես տարանցիկ Թուրքիա-Ադրբեջան։ Ինչեր Ռուսաստանին սա հարկավոր, որպեսզի իր հարավը Թուրքիան կտրի։ Եվ այստեղ ինչ է ստացվում, գործարքը ինչի կատարվեց։ Պուտինը Ռուսաստանի իսկական ռուսներին ասում է պատճառը. Էրդողանը, քանի որ ռուսական նավերը Բոսֆորը և Դարդանելի նեղուցներում շաբաթներով, նույնիսկ ամսով կանգնեցնում է այլ նավեր բաց թողնում, դրա համար գնացի այդ քայլին, բայց Արցախին ես կփրկեմ, դրանով չեմ թողնի, որպեսի հայերի հետ որևէ բան կատարվի։ Եվ այստեղ ինչ են կատարելու նրանք։ Նրանք կատարելու են այստեղ այսպիսի մի բան։ Այստեղ մնացել է մի փոքրիկ այսպիսի Արցախ, ինչ են անելու, կտրելու են այսպես Զանգեզուրը, այսքանը արդեն մերը չի լինելու, և այսպիսով, այստեղով, այս տարանցիկ ճանապարհով սրանք միանալու են իրար։ Հայաստանը, որպեսզի Ռուսաստանից չկտրվի, վերցնելու են, քանի որ Էրդողանին դա պետք չէ, Ալևին ստիպելու են, վերցնելու են մի գուցե այսպես, մի գուցե ինչ-որ մի նեղ ճանապարհով, այսքանը միացնեն Հայաստանին, որպեսզի այստեղ Ռուսաստանի հետ կապ ունենա, կամ սա երևի կտամ Վրաստանին, Վրաստանը այստեղ կթողնի, և այստեղից ինչպես կմտածեն ինչ-որ մի ճանապարհ։
արդեն Հայաստանը բարեկամ Ռուսաստանի հետ ճանապարհ ունի։ Բայց սա խաբեության մեկ ձև է, հայերին հանգստացնելու վերջում վիզը կտրեցին, մնաց գլուխը և գլխով էլ կսկսեն ֆուտբոլ խաղալ, ինչպես հիմա Արցախում սպանված հայերի գլուխների հետ են այդ ամենը կատարում։ Սա է նպատակը, ոչ թե Արցախի հարցն էր, Արցախը դրվել էր խաղակարտի վրա նրա համար, որպեսի չհասկանան մարդիկ, որ իրականում կատարվեց առևտուր այս հոգեկան հիվանդի, ընտանյոք հոգեկան հիվանդի հրահանգով Էրդողանը Պուտինի դարդանել նեղուցը և Բոսորի դարդանելը փակեց, և դրանով Պուտինը գնաց սոհաբերության նորից հայրիս հաշվին, ինչպես նրա նախահայրերը Լենինն ու Ստալինը, և այստեղ Ալիևը շատ ուրախ, բայց եթե մենք իրականությունն ենք դիտարկում, Ալիևը իրականում այդքան էլ հիմար մարդ չէ, նա շատ տխուր է այս ամենից, սկզբում ցույց տվեց, որ ուրախ է, բայց հետագան հասկանալով, որ սա այս հարցը, և որ դուրս եկավ, ինքը դառնալու է Թուրքիայի Ադրբեջան մասի նահանգապետ, հետագայում իրեն ընտանյոքան դերս ոչնչացնելու են թուրքերը, քանի որ նրանք իրական թուրքական ցեղախումբ չեն, և այստեղ նշանակելու են թուրք կառավարիչ Ադրբեջան կոչվող այդ տարածությունում, դրա համար 100 տարի և ադրբեջանցիներին փշի-փշի անելով և հայրիս համար լուր մնալով թուրքերը այսօր կատարում են իրեն ցանկությունը, և դրան օգնում է նրա եղբայր, Էրդողանի եղբայր Եկվորյակ Պուտինը, որի մասին այժմ կդիտարկենք։ Իրականում ով է Վլադիմիր Պուտինը, եթե մենք դիտարկում ենք այս երիտասարդին, որին արդեն պատրաստել էին Գերմանիայում այս անգլիական լրտեսին, և համեմատում ենք այս երեք նկարները, այս երկուսը իրար նման են, եթե այստեղ կամպյուտրով սրաչաղությունը հանում ենք, սա ընդհանրապես սրանց նման չի էլ դառնում, մոտավորապես նման ասել են դվանյակին դրել, դա չի այստեղ հարց, այսինքն սրան ինչի բերեցին անգլիացիք և Ելցինին վռնդելով նշանակեցին սրան, այդ հարցը դուք դիտարկում եք այլ ձևով, բայց իրականում այսպիսին է. Եթե մենք վերցնում ենք Ուկրաինան, ապա Ուկրաինայից կտրեցին Խրիմը և այստեղ Լուգանսկ, Դոնեցկ, Դնեպրոպետրովսկ, ինչի համար դա արվեց, եթե Ռուսաստանը բողոքում է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որ այստեղ կտեղադրի զենքեր և Ռուսաստանի վրա կարձակվի, ապա սրանք վերցնելով հենց այստեղից կարող է, ավելի մոտ է, եթե մենք վերցնում ենք Կրիմը կամ այս երեք մասերը Բելարուսի, Ուկրաինայի, ապա այստեղից, թե այստեղից նույն հեռավորության վրա է գտնվում Մոսկվան, սա բլեֆի մեկ ձև, այժմ մենք դիտարկենք նաև Վրաստանը, ինչի Վրաստանում նույնը կատարեց, եթե Աբխազիան վերցրեց Վրաստանին պատժելու համար և վերցրեց Հարավային Օսեթիան, ապա այս մասից և այս մասից նորից Ռուսաստանը շատ մոտ է Ամերիկան, եթե ՆԱՏՕ-ի զորքերը կանգնացնում է, նորից մոտ է, այստեղ ինչ ես սա վերցնում, եթե քեզ ավելի հարմար է վերցնել այս ամբողջ ծովային մասը և այսպես լրիվ վերցնել, իսկ եթե դու վերցնում ես միայն այս կտորները, նույնը, եթե մենք դիտարկում ենք նաև Սիրիայում, ապա այսքանը Թուրքիայի կանտրոլի տակ է, հենց այստեղ են պատրաստում այդ սիրիական նահաբեկիչները, որոնք իրականում սիրիացիք և այստեղի բոլոր ցեղախմբերը
սրանք ցեղախմբեր են, ազգեր չեն, ունեն հայկական ցակում։ Նույն այստեղ դու տալիս ես այս կանը, պատերազմը մենք պարտվում ենք, իբր մեզ բոնուս կարող է տաս այս կանը, կարող է չէ, և կտրում ես այս մասը մեզնից։ Սա Ռուսաստանին ինչով է օգնում։ Եվ հենց այստեղ է Պուտինի առեղծվածը։ Պուտինը սրանով Ռուսաստանի հիմարներին, ինչպես Նիկոլի Աննան է դա կատարում, որ սարեցի, սարեցի, սական եմ, Ռուսաստանի հիմարներին համոզում է, որ ես ռուս եմ և Ռուսաստանի ֆեդերացիայի, Ռուսաստանի դիսկերը չգցող անձնավորություն։ Բայց իրականում, եթե մենք վերցնում ենք այս քարտեզները, ապա մենք տեսնում ենք, որ Ուկրաինայում նախապում է մեզ, այստեղից ավելի հեշտ Ռուսաստանի ցանկացած մաս, թե այստեղից կարող են, և թե հենց Խրիմը վերցրել ես, հենց այստեղից, հենց Խրիմը դել հետը կոչինչ չասնի։ Ինչպես այս 4 սրիկաներն էին կատարում, Հայաստանի փողերի մի մասը ուղարկում Արցախ, նույնիսկ հայ հարուստների, եթե Կրկորյանը Սաղանատեղում կմահանա, որ ինչքան կառուցեց և այդքանը գնում է ադրբեջանցիներին։ Նույն ձևով Վլադիմիր Պուտինը վերցրել է Կրիմը և այս մասերը, Կրիմում այնքան փող թափեցին ռուսները, որ ռուսները այսօր աղքատեն, և կառուցեց իբր մայրուղի ծովի վրայով։ Սա նույն խաղն է Ռուսաստանին թուլացնել և իբր թույլ տալ, որ Ռուսաստանի պաշտպանության համար եմ սա անում, բայց ընդհակառակը ատելություն է ստեղծում։ 1, 2, 3 իր համար ամենակարևոր ստրատեգիական նշանակություն ունեցող պետությունների հետ։ Այսինքն Ռուսաստան, Պուտինը լինելով անգլիական լրտես, նա դավաճանում է Ռուսաստանի շահերին, նա հակառակ է գնում Ռուսաստանի շահերին։ Եթե հիմա մարդիկ կարող են ասել, Հայաստանի հարցը բարձացավ, դրա համար ես ասում, ես այս հարցը կարող էի նաև շուտ ասել, և Վրաստանի համար, և Ուկրաինայի համար։ Այստեղ Ուկրաինան կմնա, Ուկրաինայի հետ ոչինչ էլ չի պատահի, և Խրիմը կանցնի թուրքերին, ոչ թե ուկրաինացիներին կամ ռուսներին, այլ կանցնի թուրքերին, ինչպես Անգլիան է մտածել։ Այստեղ վերանում է Վրաստանը և վերանում է Հայաստանը, միևնույն ժամանակ վերանում է Սիրիան, և այս ամենը անցնում է նորից Օսմանյան կայսրության տակ, նոր անունով թուրքական կառավարության հսկողության տակ։ Եվ սրան իմիջալյոց շատ լավ նպաստել է հենց Վլադիմիր Պուտինը։ Եվ թուրքերը արդեն Բաթումը կարելի ասել առանց կռվի վերցրել են։ Այստեղ մնում են ջավախքի հայերը, Անգլիայից այլ ճանապարներով հրանք ստանան վրացիք ճեշելու հայերին, հայերը կփախչեն Հայաստան, որպեսզի վրացիներին այստեղ կրտեն, հետո մեզ էլ այստեղ ոչինչ չասնեն։ Նույն բանը ինչ որ տեղի ունեցել 100 տարի առաջ։ Ահա Պուտինի առեղծվածը, թե ինչ տեղի ունեցավ իրականում, մեզ կտրում են մեզնից Զանգեզուրը, որը, ինչպես նշտեն է ասել, սա մեզ համար կարևոր նշանակություն ունեցող ամենակարևոր մասն է։ Եվ դրա համար Լևոնի ժամանակվանից մինչ օրս ամենատականք և ազգության ոչայ, ինչպես Սուրիկն է, նշանակում են Սյունիքի մարսպետ, որպիսի Սյունիքը աղքատանա, դատարկվի, որպիսի հեշտ վերցնեն թուրքերը։ Սա վերցնելուց հետո այս մասը արդեն իրենցն է, սա իրենցն է,
ավելի հեշտ է արդեն հարցակվել Իրանի վրա, եւ միգուցե Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանի նավթը կողանալուց հետո Անգլիայի հետ, նաեւ քանի որ նրա հյուսիսային մասում բնակվում են նաեւ Ադրբեջան այդ ցեղախմբերը, ապա Իրանի մի մասն էլ միանա նույնպես Թուրքիային, ինչպես նաև այս ամենը նույնպես միանա Թուրքիային. Սա է ամբողջ այս խաղի իմաստը, որտեղ Պուտինը նույն կեղտոտ խաղն է խաղում, ինչ որ սրանք Հայաստանում խաղացին, նույն խաղը խաղում է Պուտինը Ռուսաստանի հանդեպ, և միևնույն ժամանակ իր խաղով իբր Ռուսաստանի շահերն է պաշտպանում, բայց դրանով հարվածում է Ռուսաստանին, կորցնելով բարեկամներ. Եվ այսօր նաև գրել եմ հայ հերոսներ. Այո, ոչնչացրեցին Ջալալին նրա համար, որպեսզի նա կարող էր մինչև վերջ պայքարել, և արդեն այս ծմերվա շեմին մենք կարող էինք երբեք չպարտվել. Գուրգենը որպես հին ԿԳԲ-ի աշխատող և ԱԱՑ-ի փոխտնօրեն շատ ասելիքներ ուներ, բայց շտապեց ասելու, նրան էլ վերացրեցին. Այս հայ կինը, որը այդ թուրքի կինն էր, վերջին պահին հասկացավ, թե ինչ է տեղի ունեցել. Այո, նա իրականում հայ է, Ռիտա Սարգսյանը իրականում հայ է, և Ռիտա Սարգսյանին նույնպես Սերժ Նարիմանովը վերացրեց, իբր այս երկուսը, Գուրգենը և Ռիտան, ստացել են կորոնավիրուս, երկրորդ տարբերակը Ռիտայի, ասում են, որ ինսուլտ է ստացել, բայց իրականում Ռիտան արդեն բաց է, բաց բաժանվում էր Սերժից և պարս խոսելու էր ամեն ինչի մասին, Ռիտային վերացրեցին. Դրա համար ընդհանրապես, եթե մենք դիտարկում ենք Հայաստանի 4 ղեկավարներին, Լևոնի կինը իր հետ գնում էր, այդ ջհուդը, Ռոբերտի կինը գնում էր, Նիկոլա Աննային հետը միշտ ամեն տեղ տարել է, բայց Սերժը ոչ մի անգամ Ռիտայի հետ ոչ մի տեղ չի գնացել. Քանի որ Ռիտան ազգությամբ հայ էր, և նա պետք է այդ ամենից ինչ-որ չափով թեկուզ ռահար տեղյակ լիներ, ինչ է կատարվում, և դա նրան դուր չէր գա. Եվ ընդհանրապես Ռիտային հեռու էր պահում քաղաքականությունից, բայց Ռիտան ամեն ինչ հասկանում էր, և տեսնելով, որ Արցախը Շուշին տալիս է, և ընդհակառակը օգնելու փոխարեն լսել է նաև մի քանի խոսակցություն, ինչպես է հրանգներ տալիս իր մարդկանց, որ Արագածնեն հանձնումը, ինչպես Աննան և մյուսներն են կատարում, պետք է հեռանար և հետագայում հայտնել գաղտնիքները, և նույնպես շտապողականություն հայի էմոցիայի տակ այս երկուսը մահացան, նույնպես Ջալալը, երեքն էլ հայի էմոցիայի ազդեցության տակ մահացան, բայց կարող էին ավելի նրբորեն կատարել դա, թշնամուն վերացնել, իսկ իրենք մնային կենդանի, իրականում սրանք հերոսներ, և մոտ օրերս, երբ տեղի կունենա Ռիտայի հողարկավորությունը, ավելի ճիշտ կլինի, որ հայերը գնան, հողարկավորությունը իրենք կատարեն, և Սերժին և այդ բանդային թուրքաջուհուդական մոտ չթողնեն հողարկավորությանը, դրանով ապացուցելով, որ մենք գիտենք, որ դուք եք դավաճանները, և ձեր դավաճանության համար նույնիսկ կողակցիդ ես սպանել. Եվ այսպես է ամբողջ աշխարհում. Լենինին, երբ որ հրաժարվեց ծառայել Անգլիային, Կրուպսկայան նրա գործընկերը ոչնչացրեց. Այսօր էլ թուրք Նարիմանովը ոչնչացրեց հայ կնոջը իր,
որ արդեն տեյակ էր, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Գուրգենը միայն մի քանի հաղորդումներում էր խոսում, հասկանալով ամեն ինչ, քանի որ ԱԱԾ-ի շեֆ լինելով չէր կարող լռել։ Իսկ Ջալալը կատարեց նաև մի սխալ հայկական տաքայունություն բռնակում։ Ահա մեր հերոսները և ահա նաև այն մարդիկ, որոնց դեռ չեն սպանել իրականում հայեր, որոնք խոսեցին ճշմարտության մասին, թե իրականում ինչ է տեղի ունեցել, ինչպես են այս ամենը վերասել։ Եվ եթե մենք լսում ենք Մոսոյի խոսակցությունը, ապա ամբողջ մեղքը ոչ թե Նիկոլի, այլ Աննա Հակոբյանի վրա է բարձվում, քանի որ ղեկավար այդտեղ Աննա Հակոբյանն էր։ Նույնը Պադասյանի ամեն խոսքում երևում է, որ ղեկավարը այստեղ Աննա Հակոբյանն է եղել, այսինքն այս ամենը հայկական կողմից կատարել են այս հինգ հոգի։ Եվ ոչ թե սա միայն գումարի դիմաց են վաճառել, սրանք վաճառել են իրենց աշխատանքը, ոչ թե սրանք Արցախը կամ Զանգեզուրն են վաճառել, սրանք ստացել են իրենց պարգևավճարը, այդ 15 միլիարդը իրենց գործարքը կատարելու համար, իսկ իրենք իրենց ազգի, այս երեքը թուրքեր, այս մեկը ջհուդ, այս մեկը նույնպես ջհուդ, այս երկուսը ջհուդներ, նրանք իրենց ազգի համար դարձան հերոսներ, իսկ հայերիս համար նրանք իրականում պետական հանցագործ են։ Տղաները շատ ժամանակ ցուցադրում են, որ հայերը ասում են թեգուս ֆիլմերում, թեգուս գրվածքներում, որ սրանք դավաճաններ են, նրանք դավաճան չեն, նրանք մեզ չեն դավաճանել, սրանք հայ չեն, այսինքն սրանք պետական հանցագործ են, որոնք եղել են պետական պաշտոնի, չլինելով հայ, իրենք պետական հանցագործներ են, բայց ոչ դավաճաններ։ Այսքանը, և մեզ սպասվում է ավելի դառը ճակատագիր, կան մենք սպասում էինք։ Սա խաղի սկիզբն է, որտեղ իբր Նիկոլը կրվում էր Արցախը և դրա մարզի չեց մեղրին, բայց հիմնականում այստեղ Զանգեզուրի հարցն է, Արցախը այսպես է, թե այնպես գտնվում էր Ադրբեջան կոչվող տարածությունում, և մենք մի գրիչի հարվածով մակում կասեն, որ Հայաստանը այստեղ անելիք չունի, զորքերը պետք է դուրս անի, և Արցախը մնում է Ադրբեջանի տարածությունում որպես ինքնավար մարս, և դրանով փակվեր, և մակում այս հարցը չէր քննարկվում, նույնիսկ Անգլիան այս վերջում, երբ որ Արցախին փորձում էին տալ կարգավիճակ, վետո դրեց այդ հինգ պետություններից մեկի իրավունք, պատճառը նա էր, որ մենք այժմ Զանգեզուրը տանք, Նիկոլը ստորագրեր մեղրի հարցը և մենք Զանգեզուրը տանք, և այստեղ նորից Պուտինը կօգնի իր թուրք բարեկամներին, ինչի համար, որովհետև բարձացվեց իբր Ուկրաինայի պրեզիդենտը գնաց Թուրքիա և խնդրեց, որ Ղրիմի հարցով օգնի իրեն Էրդողանը, Էրդողանը համաձայնվեց, մի քանի օր հետո էլ Էրդողանը հայտարարեց, որ դա թուրքական է, պետք է վերցնենք մեզ, Ուկրաինան կարող էր արդեն հրաժարվել Թուրքիայի օգնությունից, բայց ոչ, այստեղ խաղը նրանում է, որ իբր այստեղ էլ տեղի ունեցավ պատերազմ Ղրիմում կամ այս երեք
մարզերում Ուկրաինայի, որը Ռուսաստանը վերցրել է, եւ չկարողացան հայերին օգնել եւ դրա համար կտրվեց նաեւ Զանգեզուրը։ Հիշեք այդ, դեռ ունեք մի քանի օր ժամանակ եւ կարող եք Չինաստանից, Պարսկաստանից, Կորեայից գնել զենքեր, ոչ մի դեպքում Ռուսաստանից։ Հետո չասեք, չեք իմացել, չեմ ասել, իրական հարցը սա է, դրա համար առավոտը տեղադրում եմ սա, որպեսզի հասկանաք, դրա համար ուրախ-ուրախ Լավրովը և Շայգում գնացին, որ մեղրի հարցը արդեն լուծվեց և պարում են մեր դժբախտության, մեր ազգի կործանման վրա այս սրիկաները, և ահա մեր երակներից մեր արյունը խմած այս տակակները, այսքանը։